Հայաստանի վիճակագրական կոմիտեն սննդամթերքի եւ ոչ ալկոհոլային խմիչքի շուկայում փետրվարին հունվարի համեմատ գնանկում է արձանագրել 0.1%-ի չափով, բայց 1 տարվա ընթացքում այս շուկաներում գրանցվել է 11.4% գնաճ։ Ձվի գինը փետրվարին հունվարի համեմատ 11%-ով նվազել է։ Սա պայմանավորված է այն հանգամանքով, որ ձու արտադրող ընկերություններից մեկը 1 հատիկ ձվի գինը վերջին շրջանում զգալի նվազեցրել է, հասցնելով 30-ից 35 դրամի։ Այս քայլին հետևել են նաև մյուս խոշոր արտադրողները։ Սա է պատճառը, որ ձվի գինը 1 ամսվա կտրվածքով 11%-ով նվազել է։ Մյուս կողմից Արմլուրը Հայաստանի վիճակագրական կոմիտեից տեղեկացավ, որ այս տարվա փետրվարին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ հանրապետությունում գրանցվել է կարագի 7.8% գնաճ, բայց 2022 թվականի հունվարի համեմատ հակառակը կարագն էժանացել է 1%-ով։ Շաքարավազի գինը 1 ամսվա ընթացքում 0.3%-ով է նվազել, բայց այս տարվա փետրվարին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ այն 18.2%-ով թանկացել է։ Պաշտոնապես, պանրի շուկայում ևս գնաճ է արձանագրվել այս տարվա փետրվարին հունվարի համեմատ պանիրը թանկացել է 1.8%-ով, իսկ 1 տարվա ընթացքում այս շուկայում արձանագրվել է 17.2% գնաճ։ Մսամթերքի շուկայում ևս գնաճ է արձանագրվել, Արմլուրը տեղեկացավ, որ թռչնամսի գինը բարձրացել է 0.3%-ով, տավարի միսը թանկացել է 3.7%-ով, իսկ խոզի մսի գինը բարձրացել է 1.4%-ով։ Տևական ժամանակ քաղաքացիները դժգոհում էին թարմ կաղամբի բարձր գնից, բայց վիճակագրական կոմիտեն արձանագրել է, որ թարմ կաղամբի գինը փետրվար ամսին հունվարի համեմատ 5.6%-ով նվազել է, իսկ կարտոֆիլը 1 ամսվա ընթացքում թանկացել է 8.3%-ով։ Նշենք, որ 1 տարվա ընթացքում այս տարվա փետրվարին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ կարտոֆիլի գինը բարձրացել է 71.4%-ով։